Մերոնք գետը եմ կայքի եթերում, ես շարունակում եմ, մերոնք շարքը բարև ձեզ։ Եվ այսպես այսօր եվս կպործենք ընդհանուր իրավիճակը վերլուծել ու նաև խոսել որոշ ճշմարտություններից կամ երևույթներից, ցավոք սրտի, այսպես ասած, բանսարկունների պակաս չունի երկիրը, օրինի բուն բացեսանում համացանցը կամ հերոստատեսությունները, մեղմ ասած սրտխարուց ես ունենում, բայց ինչ արած սա է մեր իրականությունը, պիտի 14-ը կարողանանք իրարից, այսպես ասած, անջատել։ Այսպես իր մահկանացում կնքեց Մանվել Գրիգորյանը, Արցախի հերոս Մանվել Գրիգորյանը։ Հերոս էր, թե չէ Մանվել Գրիգորյանը։ Միանշանակ յուրաքանչյուր տղա, յուրաքանչյուր մարդ, ով գնաց ռազմիդաշտ, հերոսություն ու սխրանք գործեց, նրանցից մեկը Մանվել Գրիգորյանն էր։ Այլ հարցեր, մեկը հերոսի կոչում ստացավ, մյուսը չստացավ, նրանք այլ խնդիրներ են, բայց Մանվել Գրիգորյանի անցած ճանապարհից շատ կարճ, Կոլցո օպերացիայի արդյունքում ադրբեջանի օմոնականները և ռուսական հատուկ ջոկատայինները ձերբակալեցին Մանվել Գրիգորյանին և Նազիկ Ամիրյանին։ Այնքան էին ծեծել Մանվել Գրիգորյանին, որ վերջինս մահամերձ Ստեփանակերտի հիվանդանոց մի կերպ հասցվեց։ Նազիկ Ամիրյանին ձերբակալեցին և կես տարի մնաց Շուշվա բերդում։ Կես տարի անց գումար վճարելով Նազիկ Ամիրյանին ազատեցին ընտեղից։ Մանվել Գրիգորյանին տղերքը այդպես մահավերս հիվանդանոցից մի կերպ գողացան փախցրեցին։ Դա դեք ինքներդ։ Հենց միայն այդ արարքը բավական էր, որպեսզի գնահատվի Մանվել Գրիգորյանի ավանդը։ Բայց տեսեք ինչ տեղի ունեցավ։ Անցավ մի ժամանակ, իշխանություններ փոխվեցին, այն ժամանակ հերոս օգտագործեցին, ԵԿՄ-ն ընդհանրապես օգտագործեցին իշխանությունները իրենց անձնական նպատակների համար, ընտրությունից ընտրություն ԵԿՄ-ն իր բուն գործը թողած դարձավ իշխանության խոսնակը, դրա ղեկին կապ չուներ ով էր, բայց եղավ այնպես, որ Մանվել Գրիգորյանի այսպես ասած թագավորության վերջը պիտի տային, և տվեցին շատ տհաճ ու տգեղ ձևով, Տուշոնկա Մանվել դարձրեցին Արցախի ազգային հերոսին։ Երկու պատրոն կրակած այնուամենայնիվ վաստակ ունեցող մարդուն դարձրեցին Տուշոնկա Մանվել։ Տուշոնկա են բոլորը, ոչ միայն Մանվելը, ի գիտություն։ Տուշոնկա Սեյրան Օհանյան, Տուշոնկա Սերժ Սարգսյան, Տուշոնկա Ռոբերտ Քոչարյան, Տուշոնկա լիքը գեներալներ, Տուշոնկա Մոսիկ, որ վերջի վերջո երեք խոսում էր։ Բոլորը գողացել են զինվորի հացը, հանկարծ չփորձեք երկել, դուք բոլորդ ավազակ եք եղել կամ օրինաչափ է եղել գողանալը։ Չգիտես ինչու Մանվելի բաժին այդ ամբողջը, այսպես ասած, բացահայտվեց, ահա սարսուռ բան, վայ ոնց կլինի, իհարկե Մանվելը հրեշտակների չէր, բայց վաստակ ունեցող մարդուն դարձրեցին զրո, դարձավ զրո, Աստված, այսպես ասած, իրեն դատավոր ընտեղ, բայց իր ընկերները կամ որոշ ընկերները ոնց պիտի ապրեն, օրինակ Սեյրան Սարոյանը գնալու է Մանվելի հոգեհանգստին կամ գերեզման ու ինչ է ասելու, չէ որ մեծագույն Տուշոնկա է իր ամբողջ կյանքով եղել նաև Սեյրան Սարոյանը։ Ցավոք սրտի, սա է իրականությունը, դուր գա ոմանց դա դուր չգա, բայց այսպիսին է իրականությունը, այնպես որ ինչպես ասում են հողը թեթև լինի, բայց մենք էլ մեր մեղքի բաժինն ունենք, հատկապես քաղաքական իշխանությունները, որ Մանվելները դառնում են այդպիսին։ Մանվելին Աստված դատավոր, մեզնից յուրաքանչյուրին էլ դեռ մեր արած ու չարած արտահայտությունների համար, այսպես ասած, ներքին խղճի որդը, ում ինչ աստիճան կկրծի, ժամանակը ցույց կտա։ Այսպես, այսքանը Մանվելի մասով, շարունակելով հիմա կխոսենք նաև դատարկ բաներից որոշ դատարկ երևույթներից, չգիտեմ ինչու ես դա ձևակերպում եմ դատարկ երևույթ, բայց հիշեցնեմ, որ ձեր աջակցությունը մեր ծրագրին շատ կարևոր է, ձեր նվազագույն աջակցությունը օգնում է, որպեսզի մենք կարողանանք մեր տաղավարում խոսել և ուրեմն պատմել այն իրականությունը, որի կարիքը դուք ունեք, որը այսօր հաց ու ջրի պես պետք է, իսկ ես փորձում եմ ձեր խոնարհարան այնուամենայնիվ միշտ ճշմարտություններ ասել, գոնե հնարավորինս, ինչքան որ հասկանում եմ։ Հիմա գանք դատարկ բաներից, Մոսին խոսեց, ամբողջ հանրապետության ուրեմն համակարգը խառնվեց իրար, մեկն ասաց վտանգավոր խոսեց, մեկն ասաց Մոսին դավաճան է, մեկն ասաց Մոսին հին թալանչի է, դե կներեք, այն որ Մոսին հին թալանչի էր, բոլորդ գիտեիք, ինչու Մոսին մնաց աշխատանքի, պարոն Փաշինյան, ինչ արեցիք, 18 թվականի իշխանություն փոխվելուց հետո Մոսիի տեսակը մնաց, ավելին ասեմ, 18 թվականին մի հանձնաժողով ստեղծվեց, կարծեմ Դավիթ Տոնոյանի հրահանգով, որ ուսումնասիրում էր Արցախում տեղի ունեցած
հատկապես այսպես յուղաքսուքային, հա, վարելիքի չարաշահումները։ Ահա որ բաներ բացահայտվեց, բայց կարծես թե Մոսիի եւ մնացած Մոսիների վրա չազդեց։ Սուսուփուս ամենը շարունակեց այլ իր գործը։ Ինչ եղան այդ գործերը։ Հիմա որ Մոսին ասում է, ինչպես Սենոր Հասրացյանն ասաց, Մոսին ինչ տեսել է, այն է ասում։ Այո, Մոսին ինչ տեսել է, այն է ասում։ Հետո ինչ։ Մոսին ասում է, եկա տեսա, ասենք հրամանատարական կետում նստած էր վարչապետի տիկին Աննա Հակոբյանը։ Ինչ գործ ունի Աննա Հակոբյանը հրամանատարական կետում։ Ինչ է, ռազմական խոշոր փորձագետ է, ինչ է։ Կա դրան իհարկե բացատրություն, ծիծաղելի բացատրություն, վարչապետին սեփական, այսպես ասած, վստահելի ականջներ պետք, բայց դա ամոթ է ու խայտառակություն։ Դա պարզապես խայտառակություն է, ել չեմ ասում անփառունակ էրատո ջոկատի ստեղծումը։ Աստված ձեր հետ։ Այնուամենայնիվ այս խմորը ջուր է տարել, Մոսին ասաց, բոլորը Մոսին հայհոյում են, ես էլ եմ հայհոյում, Մոսին պիտի հիմա բանտում նստած լիներ, Մոսին պիտի ծիկրակեր իր արած գողությունների համար, եթե որևէ մեկը ժամանակի երկու փամփուշտ է կրակել, դա ոչ ոքին իրավունք չի տալիս, հատկապես այդ որևէ մեկին, հետո դառնա այդ բանակի, այսպես ասած, կյանքը մաշողը, փողը ուտողը, զինվորի հացն ուտողը եւ այսպես շարունակ։ Ահա, այսպես Աննա Հակոբյանն էլ մեզ նվեր, հիմա չգիտեմ ոմանք պաշտպանում են, ձայն չեն հանում, չի կարելի խառնել դերերը եւ տեղերը։ Ամեն մարդ պիտի անի իր գործը։ Կարծում եմ, ես չպիտի բացատրեմ կնոջ տեղը որտեղ է եւ ինչպես պիտի լինի։ Եվ եթե հասարակական աշխատանք կանելու, ասել եմ ինչ պիտի անի, չեմ էլ ուզում կրկնել, դա խայտ տարակություն է։ Հաջորդ դատարկ բանը։ Իջևանում կոտրել են Նիկոլ Փաշինյանի արձանի գլուխը։ Նախ սկսենք նրանից, ինչու դրեցին այդ արձանները։ Ավելի, ինչու Նիկոլ Փաշինյանը թույլ տվեց, որ այդ արձանը դնեն։ Այդ ինչի, ինչի հետ էր կապված, այդ ինչ մեծամտություն է։ Քայլ արա մի երկու ոտ դնեիք քայլանով, եթե շատ ավելի արժեք կունենար, քան հենց Նիկոլ Փաշինյանի արձանը, ում վրա մի անգամ, չգիտեմ, ներքնաշոր են քաշում գլխին, մի անգամ դիմակ են քաշում, մի անգամ գլուխն են պոկում, այս ինչ տխմար արձանապաշտություն ու արձանա, չգիտեմ, ինչ է մեզ կպել։ Ավելին, արձանի տերը պիտի թույլ չտար, որ այդ արձանը դրվեր։ Բայց ցավոք սրտի, մենք ունենք այդպիսի իրականություն։ Վարչապետի լռությունը թույլ տվեց, որ այդ արձանը դրվեր։ Դա խրախուսանք է։ Վարչապետը չպիտի խրախուսեր նման պարապ բաներ։ Ինչ արձան, հասկացանք, հո, կրակը չենք ընկել։ Մի առիթով, երբ Վազգեն Սարգսյանի հանգուցյալ արձանները սկսեցին Հայաստանի բոլոր մարզերում տեղադրել, ես չդիմացա ու ասացի, մեծրով մաշտոց այնքան արձան չունի, ինչքան Վազգեն Սարգսյանը, ես ինչ եք անում, հո դուք տխմար չեք։ Կա Շիրիմը Վազգեն Սարգսյանի, կա համապատասխան փողոցն ու հուշակարը, վերջացավ, ինչ եք տխմարություններով զբաղվում։ Մարդը հիմա էլ կենթանի իր արձանը, չգիտեմ, մեկը Գյումրիից քայլեց, մեկը Իջևանից։ Բանու գործ չունեք, այս ձեր բանու գործ չունելը մեզ բերեց, հասցրեց ահա այս վիճակին։ Այսքանը պարապ ու կիսապարապ բաների մասին, եւ ուրեմն հիմա գանք ծուրը նստենք, դուզը խոսենք, ինչ տեղի ունեցավ, ինչ կատարվեց։ 88-ին խորհրդային միությունը քանդվում էր, եւ խորհրդային միության քանդմանը զուգահեռ իր, այսպես ասած, ավերակների տակ կարող էր մնալ նաև Արցախը։ 60-ական թվականներին մեկ անգամ հարց բարձրացվեց Արցախի Հայաստանի վերամիավորման մասին, փակվեց, խեղդվեց այդ հարցը, լռեցին, տեղի դավաճանները թույլ չտվեցին, հետո այսպես տարիները ծուխ եղան, երբ խորհրդային միությունը քանդվել, կարող էր Արցախը կործանվել։ Մենք բոլորս ձեր հետ միասին ամենքս մեր պապի թվանքը գտանք ու հասանք ռազմիդաշտ։ Մենք փորձեցինք սատարել Արցախցուն, ուսուսի տված կռիվ տվեցինք, ուսուսի տված մենք հաղթանակ ապահովեցինք։ Հաղթանակը համաժողովրդական էր, մենք բոլորս հզոր էինք։ Դրան նպաստեց իհարկե մեր տարիների ճիշտ դաստիարակությունը, ճիշտ կրթությունը, մեր պապերի պատմությունը, մեր երկրի կարոտը, մեր արժանապատվության վերականգնման փնտրտուքը, որ ձեռք բերեցինք եւ, այսպես ասած, փայլուն դարձրեցինք արցախյան հերոսամարտի ժամանակ։ Հետո աշխարհը տեսավ, որ հոպա, ախր այստեղ խնդիր ունենք։ Այս հայերը, որ այսքան միավորվեն, ուր են գնալու, ասաց, ոչ, այդպես չի լինելու, դուք պիտի ազատագրված տարածքները տաք, իսկ Արցախը կարգավիճակ կունենա, թե չէ ժամանակը ցույց կտա։ Միակ անկեղծ տղան, ով այս մասին ասաց, դա Լևոն Տեր-Պետրոսյանն էր, կներեք այդ տղաբարի մասին, իմաստով
ես լավ իմաստով եմ ասում, այո, միակ անկեղծ գործիչն էր Լևոն Դերպետրոսյանը, որ ասաց, այս սա են ուզում, ես ավելին չեմ կարող, եթե կարող եք Աստծու սիրուն։ Վազգեն Սարգսյանը և ուրեմն հայ մնացած քաղաքական գործիչները որոշեցին, որ Լևոն Դերպետրոսյանը պիտի դիրքերը զիջի, մենք իրենք պիտի իրականություն դարձնեն, ուրեմն ոչ մի թիզ հող ծշնամուն։ Մենք բոլորս ներքուստ համաձայն էինք, քանզի մեր ձեռքբերածը, մեր ազատագրված տարածքները ամենևին չէինք պատրաստվում տալ թշնամուն։ Ներքին համաձայնությամբ սկսվեց ուրեմն մի նոր շարժում, ոչ մի թիսող պիտի Հայաստանը ուժեղանա։ Բայց աշխարհի հզորները շատ լավ հաշվարկեցին, սրանց այս պահին հաղթել չենք կարող, ուրեմն պետք է ներսից որդեր գտնենք, ովքեր կուտեն այս ժողովրդին։ Գտան երկու որդ՝ Ռոբերտ Քոչյան և Սերժ Սարգսյան, բայց մի տղա կար, ով խանգարում էր բոլորին, դա Վազգեն Սարգսյանն էր, ով համառորեն բանակը պետությունը կայացնելու ճանապարհին էր և ուզում էր ամեն ինչ անի, որպեսզի Հայաստանը դառնա անխոցելի։ Ուրեմն պետք էր գնդակահարել Վազգեն Սարգսյանին, ինչը և հաջողեցին։ Հաջողեցին Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի լրությամբ, ագահությամբ, իշխանատենչության ճանապարհով։ Ես մարդիկ լրեցին, քաղաքական գործիչները, հիշեք, ես երկու օր առաջ տեսա հրապարակում Վազգեն Մանուկյանի ժպիտը, նույն ժպիտն էր ինչ հոկտեմբերի 27-ին։ Լայն, ոչինչ չարտահայտող, ցավ չարտահայտող, քանզի ճանապարհ էր բացվել սեփական կարիերան առաջ գցելու համար։ Ահա, այս իրականությունն ունեցանք։ Հետո տարիներ շարունակ այս երկուսը ամեն ինչ արեցին, որպեսզի Հայաստանը առոչինչ լինի։ Նույն Մոսին, նույն այսպես կոչված գեներալները, Արտակ Դավթյաններն ու մյուսները, չգիտեմ, բոլորը նպաստեցի, որպեսզի Հայաստանը ոչինչ չունենա, որպեսզի Հայաստանի զինված ուժերը ընդամենը շիրմա, այսպես կոչված, վարակույ լինեն, բուտաֆորիա, ինչ է և տեղի ունեցավ։ Եկավ ժամանակը և այս երկուսին կանչեցին, ասեցին, արդեն հերիքա, ձեր տունտունիկը խաղացիք, Հայաստանը թալանեցիք, փող ունեք, էլ դուք խնդիր չունեք, հողերը հետ տվեք։ Ես երկուսը մտածեցին, ոնց իրենք ոնց տան, ախր ամբողջ կյանքում բան են արել, այսպես մեծամտացել են, թե մենք ոչ մի թիզ չենք տալու։ Իդեպ այս գործի մեջ ամենատխուրը դաշնակների վիճակն է։ Ես երբեք չեմ կասկածել դաշնակցություն կուսակցության ազնիվ զինվորներին, քանզի նրանցից շատերի հետ պատիվ եմ ունեցելու երկու փամփուշտ կրակել թշնամու ուղղությամբ, ինքս չլինելով դաշնակցական, այդ ջոկատի հետ կռվել եմ իմ լավագույն ընկերների հետ։ Բայց դաշնակցության ղեկավարները ևս ագահ էին, նրանց պետք էր իշխել, և նրանք սուս ու փուս իշխեցին 20 տարի Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչյանի հետ, աչք փակեցին թալանած բանակի զրո, այսպես ասած, հզորության հասնող մեր հզորությունների հանդեպ բանակային, և ահա եկավ ժամանակը, արդեն պիտի հողերը հետ վերադարձվեն, 18 թվականին Սերժ Սարգսյանն ասաց, ես սխալ էի, Նիկոլը ճիշտ, այսպես պիտի բեմադրվեր այս կռիվը, այսպես էլ բեմադրվեց, և հիմա մենք ինչ ստացանք։ Արդյունքում Արցախը ռուսական զինուժը վերցրեց իր ձեռքը, մեր տարիների տառապանքը, սուս ու փուս գիծը քաշեց, հլա այնտեղ ներքին գծեր կքաշեն, գուցե արցախցիների մի մասը իրեն շատ երջանիկ կզգա, չի զգա, չգիտեմ, կարծես թե Արայիկ Հարությունյանը շատ այսպես երջանիկ պտտվում է Աստված բոլորի հետ, մի ճանապարհ գուցե կբացեն ցամաքային, բոլոր դեպքերում մենք հիմա հանգիստ ենք, որ ճակերտավոր, այնուամենայնիվ Արցախի ազգաբնակչությունը այն ինչ մնացել է և այդ սահմաններով հաստատ գոնե չի կոտորվի, գոնե 50%-ից բարձր հանգստություն ունենք, բայց դրա արդյունքում մենք դատարկվեցինք, մենք ոչինչ չունենք, մենք հոգեպես, բարոյապես, ծանր ընկճված վիճակի մեջ ենք, ուրեմն ինչ պիտի անենք։ Գումարենք իհարկե նախորդ 18 թվականից մինչև 20 թվականը, հա, այդ նոր իշխանության խաղերը, որ տվեցին, չիմացությունը, չտեսնելը, մեծամտությունը, վերամբարձ պահվածքը, հա, հայ-ռուսական հարաբերությունների ոչ համահունչ դնելը, ավելին, անգամ մեր գործարանեն, ովքեր Ռուսաստաններում բավականին բարձր դիրքեր ունեն, հարգանք ունեն, վաստակած հարգանք իհարկե, երբ նոր իշխանությունը չնստեց այս մարդկանց հետ, այսպես մի կլոր սեղանի շուրջ ու ասել, տղեր, այն ինչ որ արել եք այն ժամանակ Սերժի և Ռոբի հրահանգով, եղել է այդպես, բայց բանա փոխվել, մենք գիտենք, որ դուք երկիր սիրում եք,
Մենք գիտենք, որ դուք ինչ էլ որ արել եք անգամ իմանալով, որ գողանում են ձեր փողը այստեղ, դուք այդ մի կտորը արել եք հանուն Հայաստանի, ի պետս Հայաստանի։ Խնդրում եմ, եկեք այդպես շարունակենք, այլևս ձեզնից չեն գողանալու և մեր հարաբերությունները, այսպես ասած, հանուն հայրենիք է և ոչ թե հանուն մեր գրպանի։ Եկեք այսպես անենք, բայց ցավոք սրտի Հայաստանի նորագույն իշխանությունները այդպես չարեցին։ Հայենով ունի դիվանագիտական անձնագիր, ՍՆ, հլա մի բերեք հետ տվեք ձեր սենցը, նենցը, բոլորին նեղացրեցին, բոլորը տրամադրվեցին Հայաստանի Հանրապետության իշխանության հանդեպ կամ իշխող, ասենք, վարչապետի հանդեպ, որոշողի հանդեպ, այսպես ասենք, արդյունքում ամեն ինչ սկսեց պակասել, այդ թվում նաև բարիդրասիական հարաբերությունները։ Սա դառը իրականություն է, ահա ինչ ունենք, մեր ձեռքից երեխուպես թողեցին մենք կրվենք, հաղթենք, հետո սպանեցին մեր միջի իրական տղերքին, հետո սկսեցին բարոյական արժեքները նսեմացնել, կեղծված ընտրություններ, մարդկային որակներ, թերմացքները եկան դարձան, չգիտեմ, պատգամավոր ու ազգային պատկեր, հետո վերջում մեզ այցին լավ հերիքա, հիմա մենք ենք էստեղ, դուք ինչ արել, արել ենք, ու մենք դրա համար բոլորս տխուր ենք։ Նոր իշխանությունն էլ այս ամեն ինչին բան չավելացրեց, բացի սեփական ցնդաբանությունները, հաճախ նոր կրթական մշակութային ինչ-որ մոտեցումների, հուզանգու զանգերի, պորտները քարին քսող լակոտ լուկուտների ձեռամբ և այսպես շարունակ։ Ահա այս դառը իրականությունն ունենք։ Հիմա մենք ինչ պիտի անենք, մենք պիտի փորձենք մեր երկիրը տեղից շարժել և առաջ գնալ։ Գործող իշխանությունը Նիկոլ Փաշինյանը դարձավ այս պահին մեր ճիտին պարտքը, ինչպես Գրիգոր Զոհրաբը ասեր, հավատացեք ինձ։ Ինձանից շատ ոչ ոք չի ուզում, որ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա։ Նիկոլ Փաշինյանը չկարողացավ արդարացնել մեր հույսերը։ Այո, մենք ազգովի մեկ անգամ եմ ասում, չեմ դադարի գրտել, այո, սխալվեցինք։ Դատելով նաև հիմիկվա որոշ քայլերից սխալվեցինք։ Բայց կարծես թե ականջալուր է եղել մի կես տարի, միջև կկվի կանչել է, այսպես ասած, ժամանակ է խնդրել մեզանից Նիկոլ Փաշինյանը, ներկայացնելով այն կետերը, որը մեզ թույլ կտա սահմանադրական ճանապարհով գնալ նոր ընտրությունների։ Հատկապես նոր ընտրական օրենսգիրքը, չգիտեմ, եթե կարողանա պատժել այս երկրի թալանչիններին, Մոսիի, այսպես ասած, առանձնատունը ցույց տալուց առաջ պիտի Մոսին գործչտային նոր իշխանությունները և այդ առանձնատան պատասխանը պիտի տալ, բայց դեռ որևէ մեկը չի տվել։ Առայժմ պարզապես, այսպես ասած, պոպուլյար խաղեր են տալիս Հայաստանի իշխանությունները։ Եվ այսպես այն կես տարին, որ խնդրեց Նիկոլ Փաշինյանը, պիտի այնուամենայնիվ նրան տրվի։ Բայց դա չի նշանակում, թե Նիկոլ Փաշինյանը պիտի կես տարի հետո փորձի իր, այսպես ասած, կյանքը երկարացնի, ասի թե թողեք այն էլ։ Ոչ, շտապ պատրաստվեք ընտրությունների և եթե ձեր ծրագրերը իրականություն դարձնեք, պարոն Փաշինյան, էլի Փառք Աստծո, գոնե դրա կեսով աշխատեք քիչ նկարվել, քիչ սելֆիներ անել և ամեքդ իմացեք ձեր տեղը, հատկապես նրանք, ովքեր գտնվում են հրամանատարական կետերում կամ սիրում են գտնվել։ Ամեն մարդ իր հրամանատարական կետի տեղը պիտի իմանա։ Այսքան է այսօր կուզեի ասել, վստահաբար մենք առաջընթաց ենք ունենալու, մեր գիտական միտքը այ հիմա այսօրից սկսած, երեկվանից սկսած, բոլորը ես գիտեմ, որ տարբեր տեղեր տարբեր խմբերով հավաքվում են, փորձում են գտնել ելքեր, որ վաղը մյուս օր հայոց երկինքը եթե վտանգվի, ապա հայոց երկնքից, հայոց Հայաստանից կթռչեն այնքան անօթոչություններ, որ ամբողջ, այսպես ասած, աշխարհի կեսը կփակեն։ Այ պիտի մտածեք այդ ուղղությամբ, ավելին մնացածն էլ պիտի արվի։ Մեր գիտական պոտենցիալը կարող է մեզ թույլ տալ այ այստեղից նստած համակարգչով պատերազմ հաղթել այնտեղ։ Մենք դա կարող ենք, ինչ է եղել։ Հիմա պիտի ուսուսի տանք բոլոր այդ գիտնականները, բոլոր այն մարդիկ, ովքեր այնլիք ունեն, և մեր բոլոր գործարարները, իսկ այնտեղ, որտեղ պետությունը կզլանա, պետական պաշտոնյան կզլանա, այդ պիշի պետական պաշտոնյային պետք է ցույց տալ իր իրական տեղը, դուք տեղեկացնում եք, մենք տեղեկատվության միջոցով այսպես ուղղակի ասում ենք անուններով, թե ով ոնց է իրեն պահում։ Այսքանը այսօր կուզեի ասել, մի վշտացեք, պինդ մնացեք, մենք միևնույնն է հաղթելու ենք Հայաստանի վերականգնման, ամրացման և հոգևոր ու մշակութային, այսպես ասած, մեր առանձնահատկության շրջանակներում առաջընթացն ու ապագան մերն է լինելու։ Կհանդիպենք հաջորդ։